Kickboxing եւ MMA մարզաձևերը լայն տարածում ունեն Միացյալ Նահանգներում։ Սա այն մարզաձևերից է, որտեղ բազմաթիվ հայ մարզիկներ կարողանում են փայլել իրենց տաղանդով։ Հերթը ձերն է, դրսևորեք ձեր ունակությունները մեզ հետ մարզվելով։ Ես ամենահզոր հայն եմ։ Հեշտ չի, բայց մենք տղամարդ ենք, պտի պարապ։ Հայտնաբերեք ձեր երեխաների տաղանդը մեր պրոֆեսիոնալ մարզիչների օգնությամբ։ Սա տղամարդուն վայել մարտարվեստ է, որն անհրաժեշտ է Միացյալ Նահանգներում բնակվող ցանկացածի համար։ Հա, ո՞նց եմ պարապում։ Ամենալավը ես եմ պարապում, ես չեմպիոն եմ դառնում։ Եկեք միասին մարզվենք։ Միասին մենք խզոր ենք։ Ուզում եք իմ հետ պարապել, ես ստեղ եմ, համեցեք։ Էսի ակնում որ շախին չեմ։ 6 տարեկանից սկսած բազմաթիվ մարզիկների կարդիո, քրոսֆիթ եւ վեյթ լոս մարզաձևերով զարվածնում է Grand Master Կարեն Տարկանյանը։ Բազմաթիվ մարզիկներ Master Hamlet Grigoryan-ի օգնությամբ մարզվում են MMA եւ grappling մարզաձևերով։ Դենում եք հայրը ու լավ ենք պարապում։ Ես ամենաուժեղ հայն եմ։ Եկեք միասին մարզվենք։ Ամենաուժեղը ես եմ։ Ես ունեմ ամենաուժեղ հայրը։ Ես շատ ուժեղ եմ։ This is how I train. I invite you guys to the best kickboxing. Come, come, come. Բաց մի թողեք աշխարհ հաղթելու հնարավորությունը։ Զանգահարեք 347 444 48 22